Garegin երկրորդ ծառա Քրիստոսի ողորմությամբ Աստուծո եւ կամոքն ազգիս եպիսկոպոսապետ եւ կաթողիկոս ամենայն հայոց ծայրագույն պատրիարք համազգական նախամեծար Աթորույս Արարատյան առաքելական մայր եկեղեցվո Սրբո կաթողիկե Էջմիածնի Քրիստոսավանդ սիրով ողջույնիվ եւ օրդնություն հայրապետական Մեծիտանն Կիլիկիո Կաթողիկոսության Պատրիարքության Հայոց Սրբո Երուսաղեմա եւ Կոստանդնապոլսո Արքեպիսկոպոսաց Եպիսկոպոսաց Վարդապետաց Քահանայիտ եւ Սարկավագած Թեմական Երեսփոխանական Ժողովոց Թեմական եւ Համայնքային Խորհրդոց եւ Պաշտոնեից եւ Սիրեցյալ Համայն Հավատացյալ Ժողովրդյան Հայոց Զարթիկ որդիկ լուսո իորդնություն հորն լուսո ժամագիրք աղաղակելով որպես դետ ի բարձր դիտանոց է ըստ պատվիրան ըստ Աստուծո ի լսելիս ձեր թուղթ ընդհանրականներ ձեր շնորհալու երախտիկի նվիրական զգացումով այս տարի ոգեկոչում ենք հայոց առաքելապատիվ հայրապետ Սուրբ Ներսես շնորհալու վաղճանման 850 ամյակը Սուրբ Ներսես շնորհալի հայրապետը հայոց նշանավոր եւ մեծագործ կաթողիկոսներից է փայլուն աստվածաբան հզոր քարոզիչ բանաստեղծ եւ երկհան պատմիչ եւ մանկավար Ներսես 4-րդ հայրապետը որպես քաչ հովիվ որ զանձն յուր դնե ի վերա ոչխարած եղավ առաքինազարդ առաջնորդ լուսապայծար փարոս մեր ժողովրդի համար եւ տիրոջ անխոնջ մշակ նա իր բազմաբեղուն առաքելությունը ծավալեց Ռոմկլայում հաստատված հայրապետական աթոռից երանաշնոր հովվապետը կաթողիկոսական նստավայրի տարագրության պայմաններում ձգտելով միասնական եւ ամբողջ պահել իր ժողովրդի հոգեոր եւ ազգային կյանքը հայացքը միշտ դեպի հայրենիք օրտնաբանում էր Քրիստոսահիմն հայոց հոգեոր կենտրոնի Սուրբ Էջմիածնի բացառիկ կարեւորությունն ու նշանակությունը հայաստանյացդ եկեղեցի հորում կաթյած ըշողն երկնային լույսն անստվեր ծավալեցավ եւ ճառագայթն անճառելի Սուրբ Ներսես շնորհալու ողջ կյանքը եւ գործնեությունը Աստծո փառաբանություն էր եւ մարդկանց սրտերը Աստուն մերձեցնելու տքնաջան առաքելություն նա անհոգնաբեկ քարոզությամբ տիրոջ պատվիրաններն էր ուսուցանում հավատացելոց Զարթիկ որդիկ լուսո իորդնություն հորն լուսո աղաղակելով որպես դետ ի բարձր դիտանոց է ըստ պատվիրան Աստծո ի լսելիս ձեր մեծանուն հայրապետն հովվեց հայոց հոտը դժվարին եւ աղետալի ժամանակներում մեծ ցավ եւ տրտմություն կրելով մեր ժողովրդի տարագրված եւ գաղթական դարձած բազում զավակների համար նա հայրաբար խրատական իրազդու խոսքը ուղում էր բոլորին իշխաններից մինչև զինվոր ու շինական եպիսկոպոսից մինչև քահանա սարկավագ դպիր հավատով զորացնելով եւ գիտելիքներով սնուցանելով ամենքին Սուրբ Ներսես շնորհալու հոգեթով խոսքը նշանակալի աշխատությունները տաղերն ու գանձերը յուրահատուկ մտքի խոյանքով ու վայելուչ ոճով ուղված են հայոց ազգային քրիստոնեական ինքնության պահպանմանը հոգևոր մշակութային կյանքի բարձրացմանը եւ յուրեղացմանը երանաշնոր հայրապետի բեղուն գրչի արգասիքները բարեզարթեցին մեր եկեղեցու ծիսակարգերը արդում պահեցին մեր ժողովրդի քրիստոնեական հոգին եւ միտքը եւ լուսավորեցին նրա քարքարոտ ուղին դեպի հոգեոր եւ ազգային զարթոնքի նոր հորիզոններ Սուրբ Ներսես շնորհալին մեծ համբավ եւ ճանաչում ուներ նաեւ
միջազգային եւ միջեկեղեցական ասպարեզում, հունաց, ասորաց, լատինաց, քրիստոնյա աշխարհում հոգևորականներ եւ հավատացյալները տպավորվել ու ոգեշնչվել են նրա առաքինի վարքից եւ գիտական մեծությունից։ Մշտապես ապավինելով Աստծո ողորմածությանը, նա հուսառատ ջանքեր գործադրեց իխնդիր եկեղեցիների սիրով գործակցության։ Հայոց երանյալ հայրապետը քրիստոնեական եկեղեցիների միջև ծառացած դարավոր բաժանումը ջանած ավետարանական հոգով փարատել, եղավ ջատագովը քրիստոնյա աշխարհի միասնականության, հայ եկեղեցու դիրքորոշումը բնութագրելով. Միություն ի կարևորս, ազատություն հերկ բայականս և սեր ամենայնի բանաձևով։ Սիրելիներ, հայ ազգի մեծագործ զավակների կյանքի և գործոց պայծառ օրինակները լուսավոր ուղենիշ են սերունդների համար։ Հայոց տաղանդաշատ և հրճակավոր անձանց հիշատակի նորոգումով, որպիսին է Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետը, այլև նրանց գոտեպնդող հորդորներով, խրատներով և խրախուսանքներով ուժ է առել մեր ժողովուրդը դիմակայելու փորձություններին, ապրելու, մաքարելու և բարձրացնելու իր կյանքը առաջադիմության և լուսավոր գալիքի կերտման ճանապարհին։ Շնորհալի Հայրապետը իր վառ օրինակով այսօր էլ աղաղակելով որպես դետ ի բարձր դիտանոցեն ըստ պատվիրանս Աստուծո ոգեշնչում է հավատացելոց ըստ առաքելական պատվերի ամենեցուն գանձն օրինակ կացուցանել գործոց բարության, վարդապետությամբ զանեղություն ուներ, ըստ սրբություն, ըստ պարկեշտություն, ըստ բանն ողջամտության։ Հայրապետական այսու կոնդակով հրավեր ենք ուղում առաքելական մեր Սուրբ եկեղեցու թեմական ազգային կառույցներին, գիտական և կրթական հաստատություններին, բարեսիրական հայրենակցական կազմակերպություններին և մեր ժողովրդին, գիտաժողովներով, հրապարակումներով և հանդիսություններով նշել Սուրբ Ներսես Շնորհալու անմար հիշատակը, վերարժավորել ազգային համաեկեղեցական անդաստանում միշտ արդյունական նրա ավանդը, մեծացնել քրիստոնեական հավատքի ականավոր ուսուցչին և մեր ազգային հոգևոր մեր կյանքը նորոգողին։ Տիրոջ իջման Սուրբ Սեղանի առջև աղոթում ենք, որ բարերարն Աստված Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետի բարեխոսությամբ իր ամենախնամ աչի հովանու ներքո պահպանի և հավատով, հույսով և սիրով զորացնի համայն մեր ժողովրդին դիմագրավելու մեր կյանքը հուզող դժվարությունները և իրականացնելու լուսավոր գալիքի համազգային իղձերը, թող Տերը խաղաղություն և բարօրություն պարգևի մեր հայրենիքին և անսասան ու պայծառ պահի հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին, այսօր և միշտ ամեն, օրհնությամբ Գարեգին II կաթողիկոս ամենայն Հայոց, տվավ կոնդակս 3 մարտի ամիտյարը 2023, իթիվն Հայոց ՌՆՀԲ ի մայրավանը Սրբո Էջմիածնի ընդհամարավ 1211։ Հարգելիներս, այս կոնդակով Հայրապետը հորդորում էր բոլորիս, որ պանցացնենք այս տարի Սուրբ Ներսես Շնորհալի հիշատակը, ավելի շատ ծանոթանանք Շնորհալուն և իր բարեխոսությամբ և իր օրինակով մեր կյանքը փորձենք ապրել որպես քրիստոնյա եկեղեցի, քրիստոնյա ժողովուրդ, մեր Սուրբ Հայրապետի օրինակով։ Հենց հիմա ուզում եմ այդ կոչը իրականություն դարձնել, ուրեմն քարոզի վերջում բոլորդ կմոտենաք, ովքեր չունեն, ովքեր ուզում են, Սուրբ Ներսես Շնորհալու հավատով խոստովանի հրճակավոր
zoravor aghotkits orinak tarek inchi hamar tarek vor aghotek es aghotki nakhabanum gervats e urem nerses noralu amena haytni amena taratsvats amena nshanavor aghotknerits mekn e sa havatov khostovanim ambogh gerkuki mech mi hat aghotka gervats 24 tnerits bakhkatsats երկու լեզ, այսինքն մեկ լեզվով, հին և նոր հայերենով, գրաբար և աշխարաբար լեզուներով, ուրեմն նախաբանում էստեղ գրված է, որ այս աղոտքը թարգմանվել է 36 լեզուներով, այսինքն այդքան ազգեր, այդքան լեզուներ, այդքան եկեղեցիներ մեր սուրբի աղոտքը թարգմանել են, որ աղոթեն, մենք հայերս, հայ առաքելական եկեղեցու զավակներս մեր սուրբի աղոթքը չենք օգտագործում։ Այս անպայման պետք է աղոթել, նաև այս աղոթքը կա մեր հանգստյան ժամերգության մեջ, հիմա մեծ պատին, որ հանգստյան ժամերգություններ ենք անում, ամեն երեկո այս աղոթքը անում ենք։ Բայց եթե շատ ու շատ հավատացյալներ ամեն օր անում են, ես օրինակ ամեն օր անում եմ, եկեղեցի գալու ծառայություն, ճանապարհին մինչև եկեղեցի հասնելը, ամեն օր այս աղոթքը աղոթում եմ, հա, ինչև տեղ հասնելը, օրվա մեջ էլ բազմաթիվ անգամներ, զորեղ աղոթք է, ովքեր չունեն, անպայման վերցրեք և այս աղոթքը օգտագործեք։ Այս աղոթքի հետ կապված մի քանի հրաշալի պատմություններ կա, գոնե երկուսը ես գիտեմ, որ հիմա ձեզ կպատմեմ։ Մեկը տեղի է ունեցել միջնադարում, երբ հայ վաճառականները գնում էին արևելք առևտրի, հա, և անցնում էին եգիպտական անապատներով, իրենց քարավաններով, և այդ ժամանակներում ավազակա խմբեր կային անապատներում, որոնք հետևում էին առևտրականներին, որպիսի հարձակվեին, թալանեին, բնականա։ Առևտրականներն էլ իմանալով այդ մասին, իրենք պատրաստված էին լինում, նախ զինված էին լինում և առանձին-առանձին չէին գնում, մեծ խմբեր էին կազմում, քարավաններ էին կազմում, որ կարողանային ավելի հեշտությամբ դիմագրավել կամ պաշտպանվել ավազակային հարձակումներից։ Եվ այսպես հերթական մի հայկական առևտրականների քարավան անապատներով անցնում է և մի ավազակախումբ նկատում է սրանց։ Բնական է, տեսնում են, որ շատ են և զինված են, ասում են, հետապնդենք, գիշերը երբ որ քնած կլինեն, այն ժամանակ կհարձակվենք։ Եվ ամբողջ ցերեկ հեռվից հետևելով ուղեկցում են, գիշերը երբ մութը ընկնում է, պատրաստում են հանգստանալ, ավազակները մոտենում են, տեսնում են մի պարսպապատ քաղաք և այս քարավանը վաճառականների պարսպապատ քաղաքի ներսում դարպասները փակ, ապշում են, ասում են, երկար տարիներ մենք էստեղ թափառում ենք այս անապատներում, ստեղ քաղաք չկար, ես ինչ քաղաք հայտնվել։ Լավ, ասում են, առավոտյան վեր կկենանք, կշարունակենք հաջորդ գիշերվա համար իրենց նպատակը թողնելով։ Նորից շարունակում են հաջորդ գիշեր, նորից մոտենում են, տեսնում են նորից պարսպապատ քաղաք ու այս վաճառականները մեջը, ապշում են սրանք, ասում են, այստեղ այս բան չի, սովորական մի երևույթ չի, այստեղ ինչ-որ մի հրաշք է տեղի ունենում, այս ինչ է տեղի ունենում, և արդեն էլ նույնիսկ թողած իրենց թալանելու միտքը, ուղղակի ընկած հետաքրքիր է իրանց, այս ինչ է կատարվում, ուղղակի հետևում են այս վաճառականներին, այս ինչ հրաշք է։ Եվ երրորդ գիշեր նորից նույն պատմությունը կրկնվում է, պարսպապատ քաղաք, բայց երբ մոտենում են, տեսնում են պարիսպի դռներից մեկը բաց է, ավազակները դռնից ներխուժում են, այս քնած վաճառականները քներից վեր են թռնում, ահաբեկված, վախեցած, ավազակներն ասում են, մենք ձեզ ձեր չենք տալու, մենք նպատակ ունենք ձեզ սպանելու, թալանելու, բայց հիմա ուրիշ բան, դուք մեզ բացատրեք, այս ինչ հրաշք է, այս ինչ է տեղի ունենում, պարսպապատ քաղաքներ չկա, դուք արդեն երրորդ գիշեր պարսպապատ քաղաքում եք, բայց այսօր դռներից մեկը բաց է, վաճառականներ իրենք էլ չգիտեն ինչ է տեղի ունենում, ապշում են, մի ծեր վաճառական կար, որն ասում է, գիտեք, ասում է, ամեն գիշեր, որ մենք գալիս էինք, կայք էինք հաստատում և պիտի քնենք, քնելուց առաջ ես աղոթում էի սուրբ ներսեր շնորհալու հավատով խոստովանին աղոթքը։ Ասում է, այս գիշեր հոգնած էինք, ես աղոթելուց քունս տարելա քնել եմ, վերջի տունը
չեմ ասել, դուրը բաց էր մնացել պարսպապատ քաղաքի, եւ ուրեմն այս աղոթքը պարսպապատ քաղաքի նման պահում պահպանում է, այս հիշեք այս բանը։ Երկրորդ դեպքը տեղի ունեցել մեր ժամանակներում, մի հայ ընտանիքում, որոնք ապրում էին Վլադիկավկազում, աղջիկը դպրոց ավարտելու տարիքին էր հասել, եւ ասում է ավարտական, ուրեմ այդ վերջին միջոցառումներն էին անում, դասարանով պիտի գնային զբոսաշրջության, եւ պատրաստում է, դե 10-րդ դասանի աղջիկ են, պատրաստում են բան, այդ վերջի իրենց ավարտական բաներն է, եւ ուզում է գնալ, տատիկն ասում է աղոթքը տարել ես, տատիկ ասում է ժամանակ չունեմ, հետո կգամ կանեմ, չի ասում է մինչեւ չաներ չգնաս, ուրեմ ինչ աղոթքի մասին է, ուրեմ տատիկը սովորացրել է թորնիկին Սուրբ Ներսես շնորհալու հավատով խոստովանիմը, եւ ստիպում է, որ ամեն օր անի, այդ օրը աղջիկը չի ուզում անել, շտապում է, ուշանում է իրենց բանից, տատիկը ստիպում է, տեսնում է, չի լսում աղջիկը, բողոքում է որդուն, ասում է, չի լսում, հայրը վրան բարկանում, ասում է, ինչ որ տատիկըդ ասում է, արա, մինչև չանես, ոչ մի տեղ չես գնալու, ստիպած աղջիկը մնում է աղոթք անում է, հավատով խոստովանում, 24 տունը կարդում է, 10 րոպե է տևում, եթե շատ վարժեք, 7 րոպեում կկարդակ ամբողջը, ուրեմն ամբողջ աղոթք անում է, ճանապարհ է գնում, եւ ի՞նչ է տեղի ունենում, դժբախտություն է պատահում, Կովկասի լեռներում սրանց ավտոբուսը գլորվում է ձորը, 100 մետրից ավելի, եւ երբ որ ուղաթիռով գալիս են, որ հանեն ավտոբուսը եւ դիակները հանեն, տեսնում են այդ դիակների մեջ մեկը կենթանի է, այս աղջիկը կենթանի է լինում, երբ որ տանում են հիվանդանոց, զննում են բա, տեսնում են միայն քերծվածքներ է ստացել, նույնիսկ տենց լուրջ բաներ չի ստացել, վնասվածքներ չի ստացել, հետո որ ուշքի է գալիս աղջիկ, հարցում են, ասում են, ի՞նչ տեղ ունեցավ, դու մեզ պատմիր, ո՞նց եղավ, ասում է, ոչ մի բան չեմ հիշում, միայն հիշում եմ, որ մի սպիտակ մազերով մորուքով ծերունի իմ գլուխը պահում էր, որ չհարվածվի ոչ մի տեղ, երբ որ մենք գլորվում էին, եւ հետո որ եկեղեցի են գնում, ասում է, այս ծերունին է, ցույց է տալիս Ներսես շնորհալու նկարը, եւ այդ օրվանից ասում է ամբողջ Վլադիկավկասում այդ ժամանակ լուր տարածվեց, որ հայկական եկեղեցում հրաշագործ աղոթք կա, որը փրկել է այդ, դե այդ պատահարի մասին ամբողջ քաղաքն է իմացել, ոչ միայն ամբողջ քաղաքը, այն ժամանակ շատերը, եւ ասում է ռուսներ, օտարազգիներ գալիս էին, ասում են այդ աղոթքը տվեք, այդ աղոթքը տվեք տանեք, մի խոսքով այս աղոթքի մասին, Ներսես շնորհալու մասին վերցրեք, նախաբանը կարդացեք, աղոթքն էլ ամեն օր աղոթեք, ով ինչ լեզու գիտի։